Մի րոպեից կիմանաս, թե ինչու չես կարողանում հասկանալ անգլիացի խոսողներին։ Առաջին պատճառը միացված բառերն են։ "What are you doing" արտահայտությունը հնչում է "Whatcha doing? Whatcha doing?" Միացված արտահայտության այլ օրինակ. I'm going to eat. I'm gonna eat. I'm gonna eat։ Թույլ հնչող հնչյունները կամ սղվող հնչյունները. Gotta, cup of tea, shoulda։ Gotta։ Մեր ծանոթ water բառը տարբեր երկրներում տարբեր ձև են արտասանում. Water, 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 water։ Արագ խոսքը դժվարացնում է ընկալել։ Do you want to go to the movies tonight? Do you wanna go to the movies tonight? Մյուս պատճառներից են իդիոմների իմացությունը, phrasal verb-երը, խոսակցական արտահայտությունները, ինտոնացիայի տարբերությունները, ինչպես նաև ֆիլմերում չենք հասկանում, քանի որ կողքի ձայները մեզ խանգարում են։ Անպայման խնդրում եմ հետևել, պահպանել և ուղարկել ընկերներիդ այս ռիլը։